կկրվենք, կբանավիճենք, կանիցենք իրար որևէ դարեր ընթացքում, բայց չենք կա նրան, որ Պաուլ մնացում հոգին, բայց որտեղ ենք մենք միասնություն տեսնում, բայց չէ որ Աստված այդպես չէ։ Եվ հիմա սրա մասին եմ խոսելու, Սուրբ Հոգի Աստված գեղեցիկ նկարներ ընտրել խաղցիկը։ Նորից հարցով եմ սկսում, ով է Սուրբ Հոգին Աստված։ Կարճ քննարկում, շատ կարճ, եթե նորից էլի անգամ գրիչս չէ մոտս է, նորից ընթերցեմ, ինձ ասեք, ես գրեմ ինձ մոտ, թե ինչ է կարծում, ով է Սուրբ Հոգին Աստված։ Խնդրեմ եմ։ Մխիթարիչ։ Մխիթարիչ։ Ուրիշ։ Աստծո աջ։ Ինչպես։ Աստծո աջ։ Աստծո աջ։ Աջ։ Համ Քրիստոս, երբ որ ասում է, ես Աստծո մատով եմ դերերին հանում, թե։ Okay, այսինքն Աստծո աջ կամ մատ։ Անգլերեն person հասկացո, one person of the Holy Trinity. Yeah. Երկուսն մեկան։ Person of the Holy Trinity. Այո։ Եվ այդպես է բառը անձը։ Այո, խնդրեմ։ Սեր միասնություն։ Սեր միասնություն։ Ուրիշ մտքեր ունենք։ Տիկինգ այն։ Մի բան, Սուրբ Հոգի ինչ եք պատկերացնում։ Եվ հայ դու ինձ պատանել ա։ Մկրտող։ Աստծո շունչ, շատ լավ, ուրիշ։ Մկրտող։ Okay, վերջ։ Ու ամենակարևորը, երկրորդ անձերից մեկը, որոն ամենաշատը չեն հասկանում։ Okay. Եկու բան ասեմ, բայց հիմա այդ թեմայով չեմ խոսելու, երբևէ հանդիպել եք հոգեկան հստականի կամ 50-ը, ձեզ ասի դուք Սուրբ Հոգին ունեք, այդ հարցը դա եղել ա, ինձ եղել ա, եւ ինչ եք պատասխանել, ասել եք այո, չէ, վստահ եմ, ասել ա դու լեզուները խոսում ես, ասել եք ասենք ոչ, ուրեմն դու Սուրբ Հոգին չունես, վստահ եմ, չէ, երկինք չես գնա, ինձ ասել եք Իմաստություն, ինչպես։ Ես պատասխանեցի, որ այո, ես մկրտված եմ եւ ապաշխարել եմ, բայց հետո ինձ ասացին, որ չէ, ինձ քեզի այդ ձեր են սովորացել, դրանալ ես մեզ ձեր պատասխանում, բայց դա սխալ է, այն դու կա ձեր դնել։ Շատ լավ։ Այսինքն վստահ եմ, որ մեծ մասը այդ հարցի մեջ եղել է, այդ հարցը զգացել է, ու հանկարծ անդրադարձել է, որ ինքը Սուրբ Հոգի ինչ ունի, թե մեզ մարդիկ ասում դու չունես։ Ու տենց։ Մեկ էլ ուրիշ մեկ, Եհովայական այդ երբ որ բացի Քրիստոս, խաչ, եկեղեցի, այս ամենի Սուրբ Հոգու մասին հետ խոսել եք, երբ որ հարցնում ես Սուրբ Հոգի, ասենք իրան հարցնում ես դու Սուրբ Հոգուն հավատում ես, ասում այո, ասում ես դու երրորդության անձ ես հավատում, անձ, person բառը որ օգտագործվեց, ասում ես ոչ, դե Աստված արդեն Հոգի է, ինչ անձ, արդեն Սուրբ Հոգին, ուրեմն հենց այդ Աստվածն է, ու սրանով ասինքն կարծես թե այո ասում, բայց իրականում ոչ է։ Ուզում եմ այս երկու կոնցեպտները մենք լավ հասկանանք, հետո կբացատրեմ թե ինչի։ Ուրեմն Սուրբ Հոգին էլ այսօր շատ թեժ թեմա է, իրականում հույներին եւ կաթոլիկներին բաժանողը Սուրբ Հոգին էր։ Եվ ի՞նչն էր պատճառը, Սուրբ Հոգին հորից ու որդուց ա բխում, թե միայն հորից ա բխում, ֆիլիոքֆեի գաղափարը կար 1054 թիվ, որդու հետ խնդիրները չեղավ, 451-ի բաժանում եղավ, երկրորդ բաժանումն է Սուրբ Հոգու հետ էր առնչվում, Սուրբ Հոգին ու միցա բխում։ Եվ չգիտես ինչի, երբ մարդիկ ուզում են անպայման իրանք իմանալ, թե Սուրբ Հոգին ու միցա բխում, ու իրանք այդ վերևը դի, ասենք շատ կարևոր էր էլի իրանց, ու չընդունեցին, մեկը մի բան ասեց, մեկը մյուս բան ասեց, իրար էլի անիծեցին, բանագրեցին ու բաժանվեցին։ Ուրեմն ուզում եմ ասեմ, այս խնդիրները նոր չեն։ Ո՞վ ասում, որ մենակ Ընդհանրապես թին եկեղեցին խնդիր չի ունեցել, մենք հիմա կարդանք Հովհանես 15-ը, որ Սուրբ Հոգին հորից ա բխում, վերջ, բայց Քրիստոսի հոգին ա, բայց բխել, սկիզբ առնելը հայրն ա, և ցավոք սրտի ասենք
կաթոլիկները փորձեցին եւ սա արդեն եթե որևիցե մեկը ծանոթ է Օգոստինոս Երևանում, Սեինթ Օգոստին շատ մեծ ինձ աստվածաբան Իրանից սկսեց եւ տարածում գտավ եւ 700 տարի հետո այս միտքը պաշտոնական դարձավ։ Ուրեմն նաեւ այս խնդիրն եմ ուզում որ մենք հասկանանք։ Ուրեմն թերցեմ, ինչ եղավ, Մխիթարիչ, Աստծո աչքը Աստծոմա, հյուրդության մեկանց, սեր, միասնություն, ազդարարող, ուսուցիչ, Աստծո շունչ, մկրտող, վերջում իմաստություն ասվեց եւ հյուրդության այն ազդը, որին մենք ամենից քիչն ենք ծանոթ։ Առաջագործություն։ Այսօր Վահեին ցույց է տալու միայն Աստվածաշնչային համարները, որ վստահ եմ ամբողջը չեմ հանել, այն ինչ որ փորձեցի հանել 17 էջեր։ Մկրտության այս Սուրբ Հոգու մասին, այսպես կամ այնպես, բայց վստահ եղեք երկու այդպիսի 17-ը կհավաքեն։ Սա եթե այդքանը փորձեի ներառել, վստահաբար ով ինչքան էլ լավ խոսի մեկը կամ մյուսը, դիքնեին կամ ասենք կամաց-կամաց ծրվեին։ Սա ուրեմն փորձելու եմ կոնկրետացնեմ ավելի ու բանան կարճագործության մեջ էս արդեն Սուրբ Հոգին տեսնում ենք։ Շատ հստակ է, բոլորս գիտենք որտեղ։ Հոգին շրջում է ջրերի վրայով։ Այսինքն ուզում ենք ասենք ամեն ինչ անձև է եւ հոգին շրջում է ջրերի վրա, քանի որ Աստվածաշնչից տեղը չկա, կուզի մեկ առաք այդ միտքը ցնտոց մեկից կարդա եւ անցնենք առաջ։ Կարդա։ Խոսե։ Իսկ զմանը Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Երկինն անձև ու անկազմ է, խաղալ էր դիտում անհունի վրա եւ Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա։ Շանակե։ Մի քիչ է։ Եվ Աստված ասաց, «Քող լույս լինի» եւ լույս եղավ։ Եթե ուշադրություն դարձեք, ես ես ծննդոց 1-ի առաջի համարն եմ ելի բերել երբ ով կասի։ Ուզեմ որ ասեմ։ Երբության մասին երբ ով խոսում է։ Դից բանը վելա։ Չես հիշում եմ։ Որտեղ դա նշված Աստվածաշնչի երկրությունը։ Հա, կասեմ դա երկրը։ Խնդրեմ։ Ասում եմ արեք ստեղծեք մարդը վեր։ Այո, բայց այստեղ հենց այս Միլենան մի հատ եք ընթերցես, որտեղ էլի եմ ավել։ Կա այդտեղ ծննդոց 1-ի մեջ անշուշտ։ Իսկ զբանը Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Երկինն անձև ու անկազմ է, խավար էր տիրում անհունի վրա, եւ Աստծու հոգին շրջում էր ջրերի վրա։ Եվ Աստված ասաց, թող լույս լինի։ Լավ, այստեղ երկրությունը, ուզեմ որ ասենք, նրանք ովքեր որ նաեւ Bible study-ին են գալիս, շատ ավելի որտեղ քննարկվել են, արդեն վստահ եմ տպավորված է, որ իրանք էլ թերևս նաև ընթերցել են։ Ուրիշ անց կա, այստեղ երկրություն ես ցույց տա։ Սկիզբ բարի մեջ է։ Creation։ Հիշեցի, որ նշեցիք երկրության մասին, երբ խոսում էիք, ասացիք Աստված ստեղծեց երկիրը, որ կերպարը, եւ Աստված շրջում էր Աստծո հոգին։ Հոգին հոգու կերպարը, հոգին այստեղ, ուրեմն Աստված ունենք, հոգին ունենք եւ որդին ուրա։ Ես մի բան կարող եմ ասել։ Սկզբան է բառը արդեն երկրորդություն ամդեմ սկիզբան եւ է։ Եթե բացեմ չափակագծը, սկիզբը հայրաստանց բանը, խոսքը, լոգոս, Քրիստոս եւ է Եվ դա, բայց հիմա հայերեն է սկզբանն է, ասենք անգլերեն in the beginning-ը։ Հետաքրքիր դաճակում է։ Բայց իրապես մենք ինչ խոսեցինք։ Աստված կա, իբրև նոր կերպար, հոգին կա, որտեղ ջրի վրա է շրջում, իսկ Աստված ասաց խոսք, բան, արդեն որդին է։ Դրա համար Հովանես 1-ի մեջ ինչ թե ասի, սկզբանն էր խոսքը, եւ խոսքն Աստծո մոտ էր, եւ նորից մի միտքն է, սկզբանն է, իսկ սկզբանը եւ խոսքը Աստված էր։ Ուրեմն, այստեղ մենք Սուրբ Հոգուն տեսնում ենք։ Երկրորդ միտքը Նոյան տապանն է։ Այստեղ մենք Սուրբ Երկրություն կարծես չենք, Սուրբ Հոգին չենք տեսնում։ Գիտենք, այս բանը շատ լավ գիտենք, Նոյան տապանի, երբ որ աղավնի ինչ արեց, ձիթենու ջուրը կտուցին, մոտեցավ Նոյի մոտ, մոտեցավ նավակին կամ տապանին, ու այստեղ իրանք հասկացան, որ արդեն ցամաքելա եւ սկսեցին իջնել։ Այստեղ մենք Սուրբ Հոգու տիպար տեսնում ենք, օրինակ ով կասի առաջին ինչ։ Աղավնի։ Շատ լավ, հստակ է, որտեղ ենք աղավնին տեսնում, հասարակական մկրտության ժամանակ։ Ուրիշ։ Ձիթենի։ Ձիթենի, որտեղ ենք սկսում։ Դե ձիթենիով յուղն են պատրաստում, սուրբի ռոմը, ու ոնց որ խորտը կախում է իրար հետ, երբ որ օծում են, ոնց որ Սուրբ Հոգու շնորհներ են տաշում։ Okay, խնդրեմ։ Առաջանները, որ ժամանակին չէին կարող տեղափոխվել, դեպի այստեղ որտեղ շատ հեռու է քիչ էին, օրվա ձևով
ամեն դուքի ոչ ու հիգիենական մեջ են ինչ-որ։ Այո, շատ ճիշտ է։ Ուշադրություն դարձրեք, երբ որ մենք դրոշվում ենք, մկրտությունը, որ կոչում ենք մկրտություն, նաև մենք մենք կնունք ենք կոչում, պետք է երեխուն կնքենք։ Կնքելը, մեր բանով ասած, կնիքն է, սիմն է, պեչատն է ռուսերեն, կնքվում ենք յուղով, որը որ Սուրբ Հոգու նշանակում։ Եվ այս կնիքը ինքնին նշանակում է Սուրբ Հոգու ներկայությունը, Սուրբ Հոգով կնքվեցինք և դարձանք Սուրբ Հոգու տաճար, որ հետո Պողոս առաքյալը տիասի։ Հիմա Գոգորի ասածին գամ, քահանայական օծում, հինգ տակարան այս ամբողջը, Տերը խոսեց Մովսեսի հետ ու ասաց, այս մասին մենք նախորդ պայմանագրին խոսեցինք, մտածեցի ես էլ ներկայացնեմ, վերցրու անուշահոտ համեմունքներ, զմռնելու 500 սիկլ ընտիր ծաղիկներ, դրա կեսի չափ 250 սիկլ անուշաբույր կինամոն, 250 սիկլ անուշաբույր խնկեղեք, 500 սիկլ սրբարանի հիրիկ և ձիթապտղի շուրջ 6 լիտր ձեթ, դրանցից կպատրաստես Սուրբ Օծության համար յուղ, այնպես ինչպես վարպետ յուղագործները ձեթ են պատրաստում, այն Սուրբ Օծության համար յուղ թող լինի, դրանով կոծես վկայության խորանը, մենք անում ենք այսօր, անում ենք, օքե, վկայության տապանակը, զոհասեղանն ու նրա ամբողջ սպասքը օծում ենք, աշտանակն ու նրա ամբողջ սպասքը, աշտանակը նորից ասեմ, ոմանք չգիտեն, մոմի է տակի մասնը, որ մոմը դնում ես վրա, հայերեն կոչվում աշտանակ, զոհասեղան ու նրա ամբողջ սպասքը, աշտանակ ու նրա ամբողջ սպասքը, խնկարկության սեղանը, ողջակեզների սեղան ու նրա ամբողջ սպասքը, ավազանը ու նրա ամբողջ պատվանդանը, կսրբագործես նաև դրանք և դրանք կլինեն սրբությունների սրբություն, ամեն ոք, որ դիպչի դրան կմաքրվի, կոծես Ահարոնին ու նրա որդիներին, կսրբագործես նրանց, որպեսի նրանք ինձ համար քահանայություն անեն, ուրեմն քահանան պիտի օծվի, այսօր օծում ենք մենք քահանային, ով է պատվերի տվողը, Աստված ինքը, չէ, կխոսես Իսրայելի որդիների հետ ու կասես, այս յուղը ձեր սերումների մեջ ձեր Սուրբ Օծության համար թող լինի, շարունակությունն է կա, որ տուն այս յուղից չպատրաստեք և այս յուղը օտարներին չտաք, այսի սրբության յուղը, և եթե ուշադրություն դարձրեք, ամեն ոք 29-ի մեջ է, որ դիպչի դրան, կմաքրվի, ուրեմն մաքրվում ես, մաքրվում ես վստահաբար այդ յուղը, որ կպաշ մարմնական աղցից չէ, որ մաքրվում ես, այլ ներքին, որտեղ այդ յուղին կպնել ինձ, ինչ պետք է մաքրի, եթե ոչ իմ ներսը պետք է մաքրի, ուրեմն քահանան օծվում է։ Իսկ ինչ է դու ասում, որ մարդու մարմնին թող չարյունի։ Եվ հիմա այդ մասին խոսանք ուշադրություն, հիմա թոգավորական օծում, կար թե չկար, կար, Տերն ասաց Սամուելին, մինչև երբ պետք է սկաս Սամուղին, ես նրան զրկել եմ Իսրայելի վրա թագավորելուց, քո եղջյուրը յուղով լցրու և եկ քեզ առաքեմ Բեթխեհեմ, Հեսեի մոտ, քանզի նրա որդիներից մեկին եմ թագավոր ընտրել, Սամուելն ասաց, ինչպես երթամ, Սամուղը կլսի և ինձ կսպանի, Տերն ասաց, դու քեզ հետ մի երինչ վերցրու և ասա, թե քիրոջը զոհելու համար ես եկել, և Հեսեին հրավիրիչ զոհաբերություն անելու, ինչ որ պիտի անես, ես կասեմ, դու կոծես նրան, որին քեզ կասեմ, ուրեմն օծվում էր քահանան և օծվում էր թագավորը, նաև Սուրբ Հոգու օծություն կամ շնորի տվչություն, մեկ էլ մի պաշտոն կա, որ կա, դա այդ մարգարեությունն էր, տեսեք Միկայ 3, բայց ես լցվեցի Տիրոջ Հոգու զորությամբ, արդարամտությամբ և զորությամբ, պատմելու Հակոբին իր անբարշտությունը և Իսրայելին իր մեղքերը, ես Ամոս 50-ի մեջ շատ հետաքրքիր է, ին մեջ մաքուր սիրտ հաստատիր Աստված և արդար Հոգի նորոգի իր իմ որովայնում, մի գցիր ինձ Տեր քո երեսից և Սուրբ Հոգիդ մի հանիր ինձնից, ինձ փրկության ցնծություն տուր և քո տիրական Հոգով հաստատիր ինձ։ Եթե ուշադրություն դարձնեք գրողը Դավիթն է, և թագավորը և Մարգարեա, Դավիթի և Մարգարեի համարում, և թագավորի համարում, ուրեմն ունենք Մարգարե, թագավոր և քահանա, այս երեքին էլ միայն տրված օծություն ստանալը, և Միլենան նկատեց, որ մարդկանց ասում է թող չդիպչի, և այդ մարդկանց չդիպչելու փոփոխությունը կատարվում է միայն ու միայն երբ նոր կտակարանով, երբ որ Քրիստոս բացի այդ երեք տիտղոսներից բացեց բոլորին Սուրբ Հոգու տվչությունն ու այդ յուղով մաքրության օծում, ժամանակին միայն այս ուղղակի ընտրված խավը կարող էր անել։
Եվ սրանից անշուշտ նյուրոնօրինությունը մենք ենք անում, այսօր նյուրոնօրինվում է, գիտեք, ամեն 7 տարի մեկ, անպայման գահակալի ձեռքով, որը որ կաթողիկոսն է, եւ նույն վիճակն է, որ Սուրբ Հոգու օծության վիճակն է, որ մենք ստանում ենք, կատարվում է նորից էլի այդ բույսերից, տեսակ մենք ընթերցեցինք Ելից 30-ի մեջ, որ բույսեր կընտրես կոնկրետ այս բույսից այսքան։ Եվ նույնը փորձում ենք մենք անել, եւ բացի դրանից ձիթենու յուղ Եվ սա նորից մենք անում ենք եւ այս ամբողջ աղոթքներով սառնոսերպությամբ պատրաստվում է եւ սրանով աբուր մենք օծվում ենք եւ ամենակարևորը որ միշտ ինձ համար շատ կարևոր է չգիտեմ քանի ազգեր են այսպես իսկ սկզբանը միջև այսօր այս յուղը նույնն է որովհետեւ միշտ հնից մի մասնիկ պահում են եւ նորի հետ խառնում են այսինքն այդ յուղը միշտ նույնն է կարծես եւ սա նաեւ նշանակում է Սուրբ Հոգու հաջորդականությունը, որ սերունդը սերունդ ինքն ներկայ է մեր մեջ եւ միայն առաքյալներին բնորոշ չէ կամ ասենք եկեղեցու հայրերին, այլ մենք էլ այսօր այս Սուրբ Հոգու օծությունը ստանում ենք, ես էլ եթե ոմանք չգիտեմ, այստեղ էին թե չէ սրբազանը Խորանի խաչն էր օծում, դեքին Սորան այստեղ էր երևի։ Խորանի թե գմբետի։ Խորանը ասեցի, գմբետի խաչն էր օծում, նրանց տնեք։ Անշուշտ չէ, այս նկարի հետը։ Այս նկարը, եթե ուշադրություն դարձնեք, հետևը խաչն է։ Եվ այդ օրը շատ հետաքրքիր օր էր, խաչը բարձացվեց եւ դրվեց գմբեթի վրա։ Մեծ օրիկն էլ այսքան երեխա է, մեծացավ հիմա։ Այո, այո, դե Աստված ասեց անոթները եկեղեցու մեջ, Կորանից մեջ կոծես, որ դրանք սրբանան եւ մաքրություն դիմի։ Հավանական օրինակի համար Թափորի բանին որ կնկարվում է միայն փոծված կարելի է նա իքոնալը նա պատճը օրենքով դեռ թե եկեղեցում առանց փոծվելու բան չպետք լինի հասկանում ես սա է հին ուղտից դեպի նոր հիմա փոփոխություն տիրոջ հոգին ինձ վրա է դրա համար իսկ նա ուծեց ինձ ուղարկեց ինձ ավետարանելու աղքատներին բժշկելու սրտով բեկվածներին գերիներին ազատություն քարոզելու եւ քույրերին տեսողություն հրճակելու տիրոջ ընդունելի տարի, բայց ես այ 61-ի 1-2։ Այս նույն համարը մեջ աբերում խուկասը։ Եվ ասում եմ տիրոջ հոգին ին վրայ դրա համար ես կոծեցի ինձ, ինձ ուղարկեց աղքատներին ավետարանելու, սրտով վեկյալներին ժշկելու, գերիներին ազատում քարոզելու եւ քույրերին տեսողություն կերեքվածներին ազատ արձակելու, տիրոջը ընդունելի տարին հրճակելու։ Տեսնում ենք, որ Եսայի 61-ի մեջի մարգարությունը Ղուկաս ասում է հիմա կատարվեց։ Եվ այդ հոգովա, որ Քրիստոս եկավ։ Եվ իրապես հոգովա չէ, որ Քրիստոս եկավ։ Ո՞նց եկավ։ Մարդեղացումը, Սուրբ Հոգով ծնունդը։ Քրիստոսի ծնունդը սկսվում է Սուրբ Հոգով։ Ի տարբերություն մեզ բոլորից, Քրիստոս մարմնապես ծնվեց Սուրբ Հոգով, ոչ թե տղամարդկային, ասենք կամ տղամարդու կամ կնոջ ինչ-որ բան։ Ուրեմն Եվ սա ծնունդն է, եւ մեր մանրանկարների նման մանրանկար, չգիտեմ, հստակ չեմ ասել, բայց գեղեցիկ են մանրանկարները։ Եվ ուզում եմ այս մասը վերել, իսկ Մարիամը հեշտակին ասաց, ինչպես այդ կպատա, ինձ, քանի որ ես տղամարդ չեմ ճանաչում։ Հեշտակը պատասխանեց եւ նրան ասաց, Սուրբ Հոգին կգա քո վրա, եւ բարձրալի զորություն Հովանի կլինի քեզ, որովհետեւ նա, որ քեզնից է ծնվելու, Սուրբ է, եւ Աստու որդի կոչվի։ Ուրեմն Սուրբ Հոգով ծնունդ։ Մի տարբերություն, փոքրիկ տարբերություն, որ ասենք կաթոլիկների հետ մենք ունենք, ուզում եմ որ սա իմանաք, կաթոլիկների մոտ այդ Մարիամ Աստվածածնի ամբողջական Immaculate-ս գաղափարը կա, որ իրանք Աստվածամայրը ինքն էլ Քրիստոսի նման մեղք չուներ, ադամական մեղք, որպեսզի կարողանար Սուրբ Հոգին ընդունել, հին եկեղեցիները այսպիսի միտք չեն ընդունում եւ ասում են, որ Աստվածամայրն է մարդերի հոգու նման, ուղղակի ինքը մաքրվեց Սուրբ Հոգով, ինչպես որ մենք ենք մաքրվում, երբ որ Սուրբ Հոգին ենք ստանում, եւ արժանի դարձավ Աստու իր մեջ կրելու։ Որովհետեւ մենք էլ երբ որ Սուրբ Հոգով մաքրվում ենք, դառնում ենք ի՞նչ։ Աստու տաճար։ Ուրեմն սա է ամոչ, ուզում եի սա որ իմանալիք։ Բայց ծնունդը մենք նաեւ ոգևոր ծնունդ ունենք, նախորդ անգամ եթե կհիշեք, հարցեցի մարդ կա, որ այստեղ իր ծննդյան օրը չի հիշում։ Այդպես մարդ գոյություն ունի, ես մեսոպիկը գիտի։ Ինք տարեկան է, բայց արդեն գիտի, որ ինքը օգոստոսին է ծնվել, պապա, որ ամառը չէ, ասում եմ այո։ Բայց այդ նույն միտքը ինձ սկսած եւ ես նորից եմ ուզում կարևորեմ, հոգեոր ծնունդը, որ մկրտությունն է, քանիս ենք հիշում, երբ ենք մկրտվել, օրը։
Միլենան հիշում է, դա քիքիրա։ Դուք եք քիշեք, որ օրն է։ Այո, այո, ձեր ծննդյան օրը հիշում եք, չէ՞։ Եվ թիվն եք հիշում։ Երբ է։ Այդպես։ Ուղարտած, որ թիվ։ 62։ 62, շատ լավ։ Իսկ դու որ թիվ ես։ Մեր աշխատողը վերեց շատ ուրախ, ասեց Հայկոյիս մկրտումը։ Կգա մկրտությանը, ես էլ ասեցի քարտիկն է լուրայման, ասեցի անպայման։ Ուրեմն, բայց վստահ եմ, որ իրանք էլ պիտի, եթե իհարկե խոսվի, ընկավի, լավ կլինի։ Այլապես ես ուղղակի միատ ուրախ խառիթա եւ կնկա հայրել իր ասեցովա, որ եղբայրը։ Որպես կանոն ես որ եղբայր քերի բան այդքան կողմնակից չեմ, եթե անվես մեր լեզվով ասած, հոգևոր աճ ունի անձը, որտեվ մենք հոգևոր աճ ունեցող անձին ենք խնդրում, որ մեր կնքայերը լինի, ոչ թե մեր հարազատի, որ այդ երեխային հոգևոր սնունդ, այսինքն ծնողների սնունդը, եթե պակաս պիտի լինի հոգևոր, այդ կնքահոր պատասխանատվությունն է, եւ ասեմ, որ կնքամայրը պարտադիր չի, կնքամայրը պարտադիր չի մկրտության ժամանակ։ Եվ երբ Հիսուս մկրտվեց, իսկ ունջրից դուրս ելավ, եւ ահա երկինքը բացվեց նրան, եւ նա տեսավ Աստծու հոգին, որ իջնում էր ինչպես աղավնի եւ գալիս էր իր վրա, եւ ահա մի ձայն երկնքից, որ ասում էր՝ «Դա իմ սիրելի որդին, որ ունի իմ ամբողջ բարեհաճությունը»։ Այստեղ նորից Քրիստոսի մկրտության ժամանակ տեսնում ենք Սուրբ Հոգին, աղավնակեր Սուրբ Հոգին, որը որ պիտի խորհրդարշեր մեր ծնունդը։ Մենք Սուրբ Հոգուց ենք ծնվում։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, ասում քեզ, եթե մեկը ջրից ու հոգուց չծնվի, չի կարող Աստծո արքայությունը մտնել։ Տեսեք բառերը։ Եթե մեկը ջրից ու հոգուց չծնվի, Քրիստոս ասում, չի կարող Աստծո արքայությունը մտնել, որովհետև մարմնից ծնվածը մարմին է, իսկ հոգուց ծնվածը հոգի։ Ուրեմն տեսեք, որ այս մկրտությունը ինչի բերեցի, որ ցույց տամ, որ մենք հոգեպես պիտի ծնվենք ու էդի արտադիր է, եւ նայեք այստեղ Քրիստոսի բառերը, մարմնից ծնվածը մարմին է, մի կողմ հոգուց ծնվածն է հոգի։ Եթե քո կյանքի նպատակը Աստծո հետ լինելն է, ժառանգելն այդ արքայությունը, որովհետև այլապես քրիստոնյա էլ չես, եթե չես հավատում, որ հարություն կա, եթե ասում ես՝ մեռում եմ, հող եմ դառնում, գնում եմ եւ վերջ, ուրեմն էլ քրիստոնյա էլ մի կոչի քեզ Տողոս առաքյալը ասում ես, եթե քեզ քրիստոնյա ես կոչում, գոնե հարությանը հավատում ես, ուրեմն պիտի հասկանաս, որ հոգևոր ծնունդը շատ ավելի կարևոր է, անհամեմատ կարևոր է, քան մարմնի ծնունդը, որտեղ մարմնի ծնունդը չի կարա երկնքի արքայությունը ժառանգի, երկնքի արքայությունը ժառանգողը հոգին է, եւ այստեղ խնդրանք այն անձանց, ովքեր որ մկրտված չեն, կամ երեխաները կամ ծանոթները մկրտված չեն, խնդրեմ մի ուշացրեք, այս Քրիստոսի պատգամ, այս խոսքերը որ կան, ավիտենական ուժ ունեն, անպայման երեխաներին մկրտեք եւ մի եղեք բողոքական են եկեղեցիների նման, ովքեր ասում են միջև չմեծանա, չհասկանա, պետք չի մկրտել, բա որ չմեծացավ, քո ձեռքնա բարբա, որ Քրիստոս ասում է քոնը չի, դու ամբողջությամբ քո երեխով կարող էիր մկրտել, բայց չմկրտեցիր, եւ դրանով իսկ Աստծուն ես պատասխան տալու, թե ինչի կարող էր ու չարեցիր, այսքան կարևոր բան, հոգևոր կյանքի սկիզբ։ Հիմա ես ծնվեցի, առաջի բանը որ Մեսրոպիկը արեց, երբ որ ծնվեց, աչքերը բացեց, ես ընտեղ էի ու ինձ տեսա, տեսավ իրա հորը, այսինքն մանուկը առաջի բանը, որ հոգևես ծնվում է, իրա հորն է ճանաչում, եվ ես դեպքում հոգևոր հորն է ճանաչում, եվ սրա համար է, որ մեզ տեղ ասում է, եվ որովհետև դուք որդիներ եք, Աստված մեր սրտերի մեջ ուղարկեց իր որդու հոգին, որ աղաղակում է Աբա, Հայր, այսինքն ուշադրություն դարձրեք, այն ինչ որ մարմնականն է, նույնն էլ հոգևորն է, հոգևոր ծնունդ, բայց հոգևոր ծնունդը բավարար չի, Մեսրոպիկը ծնվեց, եւ հայրը կողքը չի, մայրը կողքը չի, ինչ պիտի լինի Մեսրոպիկի հետ, երկար չի ապրելու, չէ՞ երեխե, մարդ չկա կողքը, ծնողները անգամ իրան լքել են, եւ այդպես լինում է, չէ՞ կենդանական աշխարհում մեկ-մեկ
ծնողները լքում են, մեկ-մեկ էլ մարդկային աշխարհում էլ այն։ Մեկը տեսնում ես, ասենք միտեղ երեխային մետել, չէ՞, եւ հանկարծ գտնում են այդ երեխային աղբանոցից, ոչ թե մանկական դիմացից, այլ աղբանոցից։ Ուրեմն այս դեպքում ես երեխան կորստյան է մատնված, եթե մեկը չգտնի, չէ՞։ Այս դեպքում հոգևոր ծնունդից հետո մենք ունենք հոգևոր ծնողի ճանաչողություն, ուրեմն բացի օրից ու մորից ես նաև ունեմ հոգևոր ծնող, ով իմ հայրն է, եւ սա որդեգրություն է, եւ այդ հոգու միջոցով է, որ ես որը կարող եմ Աստծուն կարող եմ հայր կոչել։ Ես շատ հաճախ եմ այս մասին ասել, ոմանք անգամ որ առաջին անգամ են այստեղ, քրիստոնյաները միակն են, ովքեր Աստծուն հայր են կոչում, ոչ թե Աստված, Տեր Աստված ամենակարող, այլ հայր, եւ Քրիստոսի պատգամն էր, որ կաղոթելիս կասեք հայր մեր, որ երկնքում ես, եւ սա մեծագույն շնոր է տրված, որ քրիստոնյաները ունեն, որ մենք Աստծու այդ հեռավոր Աստծուն ճանաչենք իբրև հայր եւ դառնանք հոր զավակը։ Գնանք առաջ, նրանք որ առաջնորդվում են Աստծու հոգով, նրանք են Աստծու որդիներ։ Քանի որ չստացաք ծառայության հոգին վերստին երկյուղի մեջ ընկնելու համար, այլ ստացաք որդեգրության հոգին, որդեգրություն բառուշադրություն դարձրեք, որով աղաղակում ենք նորից Աբա հայր, նույն ինքը հոգին վկայում է մեր հոգում, թե Աստծու որդիներ ենք։ Եվ եթե որդիներ ենք, ապա եւ ժառանգներ, ժառանգներ Աստծու եւ ժառանգակիցներ Քրիստոսի։ Այստեղ երկու տարբերություն կա՝ ծառա ու ժառանգ։ Ուշադրություն Հովհանեսի մեջ էլ Հիսուս էս մասին խոսում։ Մենք հիմա ծառա չունենք, այս դարը Պարկ Աստծո, ծառաներ չկան, բայց կան ասենք ոմանց տունում արդիկ աշխատում են, կամ ոմանց բիզնեսում են աշխատում։ Այդ բիզնեսում աշխատողը իր ղեկավարից, գործադերից չի կարող պահանջել, որ գիտես, ինչ այդ տունը կտասի, ինչ որ ունես, կբաժանես, որտեղ ես քո մոտ աշխատում եմ։ Չէ, դա անտրամաբանական է։ Դես ինչ կասի, բաղվանից էլ գործի չգաս։ Ասենք մի բան եղել է հետդ երևի, որ ինձ ասում ես, մեքենա կկիսես, տունը կկիսես, սենց-սենց։ Եվ էսի կոչում ես ծառայություն, հոգևոր ծառայություն։ Երբ որ դառնում ենք որդի, նաև Պողոս Առաքյալի բառերով, նաև ժառանգակից ենք, այսինքն ժառանգություն ունենք, մենք մեր բաժին ունենք երկնքում։ Եվ սա շատ մեծ բան է, պատկերացրեք, մեկ-մեկ էս վերջերս շատ են, չէ՞ լինում, Երանի ասում է մի հատ 100 տատի ու պապի ունեն, այ որ ման հանար իր հարստությունը ինձ կտակեր, չէ՞, սենց բանը շատ ենք, չէ՞ լսում, նույնիսկ սենց երկերել են հանում։ Պատկերացրեք, որ ավելին ունեք, ունեք այ երկնավոր, որը ոչ, երբ որ իրան ընդունեցիք, ձեզ ժառանգություն տվեց, որը ոչ թե այս նյութական ժառանգություն, այլ հոգևորն ու վաղճան ժառանգությունն է։ Հասկանում ենք էլ մենք, չենք հասկանում։ Շատ հաճախ չենք ընկալում, որ մենք քրիստոնյա ենք, որ մենք Աստծո որդի ենք, կամ զավակ, կամ աղջիկ, որ մենք ժառանգություն ունենք, այս ամեն ինչը Աստվածաշունչը ուղղակի ճնչում է, բղավում է, այնքան է ասում, չեք պատկերացնում, բայց այսքան ասելուց հետո մենք չգիտենք, մենք չենք մտածում այս մասին։ Շատ կարևոր է, խնդրում եմ այսօրվանից մտածեք, մենք Աստծո որդեգիր ենք, մենք Աստծո որդի ենք, մենք ժառանգություն ունենք, բայց ուզում եմ առաջ գնալ, մենք նաև Աստծո տաճար ենք, մենք այս մասին խոսեցինք, չգիտեք որ Աստծո տաճար եք դուք եւ Աստծո հոգին է բնակվում ձեր մեջ, եթե մենք Աստծո տաճարն ապականի, Աստված էլ նրան պիտի ապականի, որովհետեւ սուրբ է Աստծո տաճարը, որ դուք եք։ Ինչ է այստեղ ուզում Պողոս Առաքյալն ասի, նա ուզում է հասկացնի, որ Աստված ձեր մեջ է բնակվում։ Պատկերացրեք, ես Գոքորին նայեմ ու Գոքորի մեջ Աստծո տաճար տեսնեմ, իմ վերաբերմունքը ինչպես կլինի Գոքորի հանդեպ։ Չէ, եթե ես ձեզանից յուրաքանչյուրին նայեմ ու ոչ թե նայեմ, ո՞ այսօր ինչ է հագել, սենց մեկ-մեկ նայում ես կանայք, մեկ-մեկ էլ տղամարդիկ, սենց մի հատ X-ray հայացք են գցում, մատին ինչ կա, վզին ինչ կա, ինչ օրա հագել, ինչ բրենդա հագել, չէ, էսի շատ հստակ է մեր մոտ, էդի չնայեմ, այլ դրանից ավելին նայեմ ու նախ ես մարդուն պատկերացնեմ իբրև Աստծո տաճար, ամբողջությամբ իմ պատկերացումը կփոխվի մարդու հանդեպ, բայց պիտի գիտակցեմ սա, եւ այդ դիմացինն է պիտի գիտակցի, որ ինձ դիտում է իբրև Աստծո տաճար, եւ ոչ թե ասենք մեկը, որ թերություններ ունի, որ այսինչ բան ունի, ու շատ հաճախ ավելի վատ է լինում, երկրորդին գտնում են ու սկսում են ծաղրել, ծիծաղել այդ մարդու դեմ, այսի մեր իրականությունն է, հիշենք, որ յուրաքանչյուր քրիստոնյա Աստծո տաճարը, ավելի
Եթե մենք ենք Աստծո տաճար, ուրեմն երբ որ մենք մեր տաճարն ենք ապականում, Աստված է մեզ ապական, որտեղ ասում է Սուրբ է Աստծո տաճարը, որ դուք եք։ Այստեղ շատ կուզեի մեկի հետ խոսում էի, որը որ խնդիր էր ունեցել թմրանյութերի եւ փորձում է ազատվի, իրեն խնդրեցի, որ գա, չի եկել։ Շատ կուզեի, որ ինքը այստեղ ների, ես մտածում եմ, որ ես համարը պիտի կարդամ ու տեսնեմ ինչ արդյունք կտա, որտեղ շատ հաճախ մենք մեր տաճարը սպանում ենք եւ արտաքնապես, եւ թմրանյութով, եւ տարբեր բանով, եւ նաեւ հոգեպես ամենակարևորը, նախանձով, չարությամբ, բարկությամբ, այս մասին հիմա չեմ ուզում շատ խոսել, որտեղ Պողոս Առաքյալն է խոսելու։ Եղել է դեպքեր, որ անդրադառնանք, որ մենք Աստծո տաճար ենք, բայց մենք ինքներս Աստծո տաճարն ապականում ենք, երբևիցե, որևէ մեկին։ Հենց հենց կոնկրետ այդ կոնցեպտը, որ ոչ թե ես մեղք եմ գործում Տեր Աստված, այլ որ ես քո տաճարն եմ ապականում, որ այդ ես եմ։ Այդ գիտակցությունը ես ինքս փորձում եմ իմ մեջ մշակել, որ Պաստորին գիտեք, եւ ես իմ մարմնի Տերն եմ, բայց նաեւ իմ մարմնի Տերը չեմ, որտեղ իմ մարմնի իրական Տերն Աստված է, այս մոտեցումը կա։ Եվ այսի շատ կարևոր է, որ մենք մեր մեջ ունենանք։ Սուրբ Հոգին, որ ճանաչում ես, եւ եսի նաեւ կախված է նորից Քրիստոսաբանության, երրորդաբանության, եկեղեցաբանության, Մարիամաբանության, խաչի մասին, ճանաչում ես ճշմարտությունը։ Եվ այս ճշմարտության ճանաչումը ոչ թե նորից եմ ասում, ինչ որ հրաշքի հետ է կապված, այլ Սուրբ Հոգու հետ է կապված։ Եվ սրա համար էին, որ առաքյալներն ասում էին, այս դեպքում Քրիստոսի բարերը, բայց երբ գա Մխիթարիչը, որին ես ձեզ կուղարկեմ հորից, տեսեք այստեղ հորից գաղափարը կա, Մխիթարիչը գալիս է հորից, եւ սրա համար է ասում, որ մենք ասում ենք Ֆիլիոքերի մեջ, Մխիթարիչի բխումը հորից է, եւ ոչ թե եւ որդուց, ասում է ուղղակի Մխիթարիչի կոչումա ճշմարտության հոգի, որ ելնում է հորից, նա կվկայի իմ մասին, կվկայեք եւ դուք, որովհետեւ սկզբից ինձ հետ է բխտելություն չեղավ, հա, փոքրաց արդահայ։ Լա, միջև ես հասնեմ այդեղ, ճշմարտության հոգի, մենք միշտ ես մասին խոսել ենք, եվ ես իմ կյանքում երբեք ճշմարտության վրա այդքան ուշադրություն չեմ դարձրել, որ բակում ենք, շատերս թերևս այդ ունեցել ենք մեր կյանքում, իրար մեջ ճիշտ ու սխալ ենք որոշում, եւ շատ հաճախ դա կրողների հետևանք է լինում, եւ ճիշտը լինում է շատ հաճախ ուժեղը, կամ ինքը, կամ եթե շատ մեծ շրջապատ ուներ, այդ շրջապատով էլ ինքը իր սուրտը ճիշտանում, եւ հաճախ, քանի որ ես վատ թաղամասում եմ ապրում, ասեմ, մեր մեջ խոսք կա, մեր սխալը ճիշտ կսարքենք, չէ՞, այս մոտեցումը կա, իրականում աշխարհն էլ է դից, մարդասպանին, որ այսինքն սրիկայություն անում, իրանց սխալը փորձում են ճիշտ սարքել, եւ սա ադրբեջանցում ասին էլ խոսքս, եւ ընդհանրապես ասենք Երևանում այսօր Թուրքիան չի ընտրում, ու հակառակը, այնտեղ ասում են, որ հայերն են Թուրքերի կոտերը, ու ասենք ես տեսել եմ այդ ֆոտոը, ոնե նկար վիդեո, որ Սասունում ցեղասպանության ֆոտո են դրել, որ հայերը Թուրքերին սպանել են Սասունում, եւ պետքա սան, պետքա գրեն, որ հայերն են ունեն սպանում, ոչ թե մենք ենք հայերին սպանել։ Ուժերի դարա կարծես, որ եւ Բաքի, եւ նույնիսկ ընտանիքի տղամարդը սխալ է լինում, բայց քանի որ ինքը տան տղամարդն է եւ ուժեղա, ինքը կնոջը միշտ փորձում է սխալ դուրս բերել, այդպես է, չէ՞ շատ հաճախ։ Ցավալի է, բայց փաստ։ Այսօր այս խոսքը, որ ես ասացի, որ 7-րդ դասարանում դասատուն էի, որ ուրեմն դասատուն դեսքի վերևը մի հատ բան է գրած, երբ I have two rules. First rule is I am always right. Second rule, in case I am ever wrong, please see rule number 1. Այսինքն միշտ ճիշտ է, ուզես չուզես, ես միշտ ճիշտ եմ։ Բայց մեր շրջապատում կան տենց մարդիկ, շատ հաճախ մենք էլ ենք տենց դառնում։ Ես մեկ-մեկ չեմ սիրում, որ ասեն, նույնիսկ քարոզի ժամանակ, հիմա ոմանք ասեն, ասենք որոշ մարդկանց փնովում են, բայց քարոզի ժամանակ շատ եմ լսել, երբ որ ժողովրդին են խոսում, միշտ երբ որ խնդիրներ կա, երրորդ դեպքում մարդիկ այսպես են, չէ՞, մարդիկ չեն, մենք ենք, ես եմ։
հասկանում եք, երբ որ մարդիկ ես ասում, այդ նստած մարդը եկեղեցու, իրան չի տեսնում դրա մեջ, այլ տեսնում է դրսի մեկին, ու սկսում է ավելի վատանում, սկսում է դրսին ինչ անել, դատել, ո, սրանք վատն են, սրանք սենց են, մենք ենք լավ, չէ, դուք եք, առաջինը ձեզնից սկսեք, ուրեմն սա է ասում, ճշմարտության հոգին, որ ելնում է հորից, նա կվկայի մասին, կվկայեք և դուք, որովհետև սկզբից ինձ հետ եք, ճշմարտությունը ամենամեծ գրավականն է, ճիշտ ապրելու, պատկերացրեք ես իմ ամբողջ կյանքում սխալ ճանաչած լինեմ իմ շրջապատը, ամենապարզ բանը, երբ որ ես ուզում եմ ճանապարհ գնամ, ինձ ասում են այստեղից Նյու Յորք գնաս, ասենք I-40-ը վերցնես, ասենք կգնաս միջև կարող են Նյու Յորք հասնես կամ սպան, ընդեղ վերևերը ընդեղից կգնա, երկար ճանապարհ եմ նկատի ունեմ։ Եվ ես վերցել եմ մի հատ ֆրիվեյ ու գնում եմ, երկար այդ ֆրիվեյը։ Եվ հանկարծ ամբողջ կյանքս անցնելուց հետո հասկանում եմ, որ ես լրիվ ուրիշ ճանապարհով եմ գնացել, ամենադաժան բանն է դա կյանքում։ Մենք նախ և առաջ պիտի ճշմարտությունը ճանաչենք, նոր հետո քայլեցենք։ Որովհետև եթե ճշմարտությունը չենք ճանաչում ու քայլ ենք գցում, ամենայն հավանականությամբ սխալ ենք, որտեղ ճշմարտությունը չգիտենք, ուղղակի ընտրում ենք եւ շատ հաճախ մարդկանց մոտ կա, չէ՞, վիճակ ենք գցում, էսա, ու էսա նոր ենք, դեռ չի, քրիստոնեությունը նախ եւ առաջ ուզում է, որ մենք ուղեղ աշխատի, մեր իմացություն աշխատի եւ դա միայն Սուրբ Հոգու ներկայությամբ լինում, եւ մենք ճիշտ ընտրենք ու ճիշտ գնանք, եւ առաջի Հովանես 5:7 եւ հոգին է, որ վկայում է, որովհետև հոգին հենց ինքն է ճշմարտություն, հոգին ճշմարտություն, ոչ միայն ճշմարտության հոգին է, այլ նաև ինքը ճշմարտությունն է, իր մեջ է պարփակված ճշմարտությունը, ելով ասեց, որ ես եմ ճշմարտություն, Քրիստոս, նմանություն կա, կամ մեկն է ճիշտ, կամ մյուսը, կամ երկուսն է ճիշտ, որտեղ սուբյեկտություն կա, ասել են մարդկանց համար, ովքեր որ սուբյեկտությունը չեն ընդունում։ Հիմա տեսեք, ծնվեցի, հորս ճանաչեցի, հորս ճանաչելով ճանաչեցի ինչը, ճշմարտությունը, ու մտա աշխարհ, փորձությունները լիքն են, ուզում եմ կյանքի վերել, ծնվեցի մկրտությամբ, մկրտությամբ ծնվեցի, ինձ ասեցին, գիտես կա այլ որդի Սուրբ Հոգի նախ, քանի որ ում ամլով ենք մկրտում, հոր, որդու և Սուրբ Հոգ, լավ, այլ ունեմ, ու հորը սկսեցի ճանաչել, հասկացա, որ ես որդեգին եմ, հասկացա, որ հո այլն իր բաժին ունի այդտեղ, օքեյ, սկսացի առաջ գնալ, հասկացա, որ գոյություն ունի ճշմարտություն, որ հենց ինքն է ճշմարտությունը, գրավականը, և երբ որ սկսում եմ ճշմարտությունը հասկանալ, այդ ժամանակ նոր եմ սատանային տեսնում, այսինքն սխալ է, հասկանում եք, ուզում եմ ճիշտ հասկանաք, չպիտի վախենանք, չպիտի ասենք, ո, ես մարդը սատանայի ասում, չէ, այնպիսի բան չկա, սխալ է, ճիշտ, եթե գոյություն ունի ճիշտ, նաև գոյություն ունի սխալ, դրա համար նոր մեջ բերեցի, որ Քրիստոս ասում է, չարը կամ սատանա հենց բարերով սուտ է, եթե սուտ եք, ուրեմն ասում է, դրա հետ եք, ուրեմն եթե ես ճշմարտությունը չգիտեմ, ես սուտը չեմ կարա իմանալ, կարամ, իմ համար ամեն ինչ ճշմարիտ է, կամ իմ համար ամեն ինչ սուտ է, ու դրա համար ես երբ որ ժողովներին մեկը ասում են, եւ այսօր աշխարհը էս է, դե բոլորն էլ իրենց ճշմարտությունը ունեն, նույնիսկ նրանք, որոնք իրար հակասում են, ասում են, հա, ասում եմ, այդ դեպքում սուտ կա աշխարհում, ասում մտածում է, երևի չէ, ասում եմ, Քրիստոս սխալ էր խոսում, եթե ասում ես, բոլորն էլ իրենց ճշմարտությունը ունեն, եւ այն նրանք, որոնք որ իրար հակասում են, մեկը ասում է, սա կապույտ է, մեկը ասում է, սա դեղին է, եւ երկուսն էլ իրար կողմից ճիշտ են, յուրովի ճիշտ են, ուրեմն սխալ չկա, սուտ չկա, ճիշտ է, ասում է, այո, ասում է, ուրեմն Քրիստոս սխալ էր, ինքն էր սուտ խոսում, կամ ինքը չգիտեր ինչ էր խոսում, այդ քրիստոնյայի մասին է խոսքը, չեն պատասխանում, բայց ուզում եմ իմանալ, երբ որ ճշմարտությունը ճանաչեցինք, նոր սուտն ենք հասկանում, եւ դրա համար ավել Հիսուս ասում է, Սուրբ Հոգով լի, վերադարձավ Հորդանանից, եւ հոգով, նորից հոգով, անապատ առաջնորդվեց ու 40 օր փորձվեց սատանայից, ուրեմն մենք փորձվում ենք, հենց այս պահին էլ ենք փորձվում, կարող է այն խոսքը ձեր դուրը չգա, կարող է ասենք ձեր մտքին ուրիշ բան գա, հազար մի բան կարա լինի, կարող է ես սխալ բան ասեմ, փորձվում ենք մենք, բայց ամենակարևորը, որ ուզում եմ մենք հասկանանք, որ մենք հոգով պիտի գնանք փորձության, մենք ասում ենք Հիսուս Սուրբ Հոգով լի վերադարձավ Հորդանանից, այսինքն որտեղից, մկրտությունից, չէ, եւ հոգով էլ գնաց անապատ, հոգին իրան առաջնորդեց 40 օր փորձվելու սատանայից, հոգին եթե մեր հետ է, մենք պատրաստ ենք փորձության, եթե հոգին մեր հետ չի, մենք կործանվելու ենք,
Եվ այդ հոգին մենք շատ լավ պիտի հասկանանք, որ մենք պետքի չնայլապես չի լինում։ Իսկ հիմա փորձությունը ո՞րն է, ուզում եմ սա կարդամ, բայց ասում եմ ձեզ հոգով ընթացեք և մարմնի ցանկությունը մի կատարեք։ Քանի որ մարմինը հոգուն հակառակ է ցանկանում, իսկ հոգին մարմնին հակառակ։ Եվ քանի որ սրանք միմյանց հակառակ են, մի արեք այն, ինչ ուզում եք։ Մի արեք այն, ինչ ուզում եք, էսի մեր աշխարհում չի կարելի դարձես։ Իսկ եթե հոգով եք առաջնորդվում, ապա օրենքի տակ չեք, որովհետև մարմնի գործերը հայտնի են։ Իսկ որոնք են մարմնի գործերը, ուշադրություն, շնություն, օրնակություն, բղծություն, վավաշոտություն, կրապաշտություն, կախարդություն, թշնամություն, կռիվ, նախանձ, բարկություն, հակառակություններ, երկպառակտություններ, բաժանումներ, չար նախանձ, սպանություններ, հարբեցողություններ, անառակություններ և սրանց նման ուրիշ բաներ, սա Պողոս Առաքյալի բառերն են։ Այժմ ասում եմ ձեզ, ինչպես որ առաջուց էլ ասում էի, թե նրանք, որ այսպիսի բաներ են գործում, բառը շատ խիստ է, Աստծու արքայությունը չեն ժառանգել, ժառանգակից չեն։ Ասես չէ, դուք ժառանգ եք, բայց եթե դուք սրանց մեջ եք, դու Աստծու արքայությունը չես ժառանգել, խնդրեմ եղ։ 21-րդ համարից, որ սկսում ակնհայտ չար նախանձ։ Այո։ Չար նախանձ, այսինքն չար նախանձ։ Նախանձը բարի։ Մի քիչ վերև 20-ի մեջ է նախանձ կա, թե նայես նախանձ, բարկություն, հակառակություններ, երկպառակտություններ, բաժանումներ, չար նախանձ։ Ընդհանրապես երկու մեկ միտք ունենք, նախանձ բառը նախանձախնդրություն բառից էլ է, որ նշանակում է ջերմեռանդություն, զիլ։ Եվ դրա համար մենք պիտի կարդանք, որ Աստված ինքներին պիասի ես նախանձոտ Աստված եմ։ Այսինքն եվ ինչ շահանակում է, ուրիշի հետ չլինես, իմ հետ, միայն իմ հետ կլինես։ Այո, այսինքն միտք ինչը, ուզում եմ ասեմ, չմիայն նախանձ այս դեպքում չարին չի տրվում, որտեղ Աստված չի կարա չար լինի նախանձոտը չար բանով, այլ իրա միտքը ես էլ, որ չգնաս ուրքի հետևից և ես տաս պատվիրանների մեջը, այլ իմ հետ միայն կլինես, որտեղ ուրք նշանակում է մորորություն։ Եվ այս միտքը ես կարող եմ տեսնել այստեղ, որ տարանջատում դեռ չար նախանձ ասելով, բայց հիմնական միտքը այդ նախանձախնդրությունն է, որ ես եթե գիտեմ, որ ես ճշմարտության մեջ եմ, ես նախանձախնդիր եմ, փորձում եմ պահեմ դա։ Բայց ընդհանուր մեր ժողովրդական խոսքի մեջ միշտ նախանձը բացասական իմաստ ունի, հակառակ դրա, նախանձը առաջի մեղքը չի, առաջի մեղքը որն է, Հովանես։ Հպարտություն։ Բայց այսօր հպարտություն բառը, չգիտես ինչի դրական իմաստ է ստացել։ Ես հպարտ եմ, ես բայց հպարտությունը ո՞նց կորցվեր, ադամական մեղքը։ Չէ, առաջին մեղքը հպարտություն կոչվածն է, ինչի, որովհետև հպարտությունը նշանակում է, եթե մեկը իմ դեմ է, իմ թշնամին է։ Հանկարծ մեկը ինձ ասեց, մեսոպիկն ինձ ասեց, աչքիդ վերևը ունք կա։ Ոնց, դու իմ արժանապատվության ենք, բար վերջ։ Եվ սա է ամբողջը։ Եվ դրա համար է, որ մենք հպարտություն բառը երբեք չենք օգտագործել, մենք օգտագործել ենք հպարտության փոխարեն արժանապատվություն և նաև ինքնագնահատանք, բայց սա երբեք չի նշանակում, որ երբ որ մեկ ինձ ճիշտ բան ասում, ես պիտի կտրեմ, և երկրորդ, եթե մեկ ինձ սխալ բան ասում, նորից պիտի կտրեմ։ Կարամ փորձեմ հասկանա, միջի այս բան ասում, ու մյուս անգամ Վահեն այդ փորձեմ հասկանալու մասին պիտի խոսի, որ լինելու է ներողամտություն։ Խնդրեմ, Հովանես։ Այս տարածվածին, երբ որ մեկնում է հպարտություն, բառը որ մեր հպարտություն, գումարած պարտություն, այսինքն հրեշտակի պարտություն։ Հրեշտակը պարտը վեճ է, երբ որ նպարտացավ, այսինքն հրեշտակի ուզեցավ Աստծու տեղը գրավի, այդ պարտը վեճ։ Այդ իսկ իրա, տարածվածին մեկ-մեկ այնպիսի բաներ է փորձում գտնի հայերենի մեջ, շատ հաճախ բացառիկ ուղեղ ավանդանում արդեն Աստծո, արդյոք արդեն բացառիկ ուղեղ ավանդեց այդ տաթևացին, բայց իմ շատ համեստ տաթևացին հսկա է, պատկերացրեք, ասենք սարնու փոքրիկ ուժերը, որ ես իր իմացությամբ բացառիկ դեմքա, բայց մեկ-մեկ է, ասենք շատ-շատ է, էլի փորփրում ու չգիտեմ ուրա ասում, չնայած ինքն իր բերանով ասում է պեչի Աստծո գրքերը շատ բանանել, որտեղ ասում է առաքյալը 23-ն ասում,
որ ասում արդեն այնքան է կտում Աստծուն, որ փոխանակ կած դուրս կա, արունը դուրս կա, իսկ ոչ եղեք, բայց ինքը շատ շատ բան, համենայն դեպս ուղղաբար հայրը մեկ-մեկ ուղղակի իր ամոթ շատ հստակ է դի, որ մի քիչ շատ ասենք բանում, բայց հրաշք է տաթևացին, եթե մեկ հատ էստեղ, էս դարում, մի հատ տաթևացին ունենայինք, շատ հարցեր լուծված կլինի եւ մեր ներքին եւ արտաքին։ Հիմա տեսեք, հոգու պտուղներ են կան, իսկ հոգու պտուղն այս է սեր, առաջինը սեր, խնդություն, խաղաղություն, ամբերություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, շուշկալություն, այսպիսի բաներին օրենք չկա։ Իսկ նրանք, որ քրիստոսյաններ են, ոչ թե քրիստոնյաներ, տեսեք, խաչն են անում իրենց մարմինները կրքերով եւ ցանկություններով հանդերձ, եթե ապրում ենք հոգով, ըստ հոգու էլ ընթանանք եւ սնապարտ չլինենք միմյանց գրգռելով եւ միմյանց նախանձելով։ Ուրեմն սեր, խնդություն, խաղաղություն, համբերություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, հեզություն, ժուշ, կարություն, այս մասին ես գտել էի անգլերեն: Fear of God, piety, knowledge, fortitude, counsel, understanding, wisdom. Տակտիկ մի հատ բան ասա, դա որ Սուրբ Հոգին մեզ տալիս է, եւ եթե այս շնորները մենք ունենանք, ամեն շատ հարց կլուծվի մեր կյանքում։ Ես սա պետք է ունենամ, եւ դրա համար վայից եմ սորը, ոչ թե եթե ունենանք, այլ երբ ունենանք, եւ երբ ունենանք, նաեւ ունենալուց բացի պահենք, որ ասում եմ մնաք, հավատարի մնաք։ Հոգևոր պատերազմ, մարդանանց եւ խաչ, եւ վերջապես զորացեք տիրոջով եւ նրա զորության կարողությամբ, եւ Աստծո սպառազինությունը հագեք, որպեսզի կարողանաք ընդդիմանալ սատանայի հնարքներին, որովհետեւ մեր պատերազմը մարմնի եւ արյան հետ չէ, այլ իշխանությունների հետ, պետությունների հետ, այս խավար աշխարհի տիրակալների հետ եւ երկնքի տակ եղող չար հոգիների հետ։ Մենք այսօր պատերազմի մեջ ենք։ Նախ առաջինը մեր մեջ, առաջին ու ամենակարևորը մեր մեջ այս պատերազմը գնում, կարա լինի մեր կնոջ կամ ամուսնու հետ, կարա լինի մեր շրջապատի հետ, անգամ մեր ծնողների հետ կարա լինի այս հոգևոր պատերազմը։ Վահեջան, եթե խնդրեմ կանջատես, երբ որ մարդ պատերազմի է գնում, ի՞նչ է պետք իրան, զենք, Աստու խոսքը թույլ է։ Եվ ուշադրություն դարձեք, շատ հաճախ մարդիկ, եւ ես անգամ ասեցի վերևի հարևանի օրինակը բերեցի, գիտես ինչ ասում եմ, նորից գտնեմ ոմանքնորեին, ես երբ որ Աստու գործի մեջ էի, նույնիսկ սերտողություններ էի անում, շատ էի փորձում, հիմա ասում եմ, մի կողմ եմ քաշվել, հանգստացել եմ ու շատ հանգիստ ապրում եմ համար, հասկանում եք, այսինքն պատերազմից փախնում եմ, չենք կարա փախնենք պատերազմից, գիտեք ոնց է, ոնց որ նույն հայ ու թուրքի պատմությունն է, հայ թերևս չուզենա կրվի, բայց թուրքը հետևից է կարող, այսինքն ինքը քեզ ազատ չի թողնում, որտեղ իր ամբողջ նպատակը քեզ կործանելն է, չես կարող, ոնց որ արյուծը ասենք վազի ջայլամի հետևից ու ջայլամը գլուխը մտցնի հողի տակ ու իրան թվա, որ իր արյուծը իրան չի բռնելու, այդպիսի բան չի լինում, պիտի պաշտպանվես, եւ սրա համար է, որ Պողոս առաքյալը շարունակում է, ուստի առեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարողանաք չար օրում դեմ կանգնել չարի, չի ասում փախեք, զենք վերցրեք, որ դեմ կանգնեք, եւ երբ ամեն ինչ կատարեք, հաստատուն կացեք տեղում, ին կանգնած ձեր մեջքերը, տեսեք զենքերը մեր որն է, կոտեպնդած ճշմարտությամբ, նոր ճշմարտության մասին ենք խոսում, եւ հագած արդարության զրահը, ձեր ոտքերը ամրացրեք խաղաղության ավետարանի պատրաստությամբ, եւ այս բոլորի վրա առեք հավատի վահանը, որով պիտի կարողանաք հանգցնել չարի բոլոր մխացող նետերը, եւ առեք փրկության զաղավարտն ու հոգու սուսերը, որ է Աստծո խոսքը, ամենայն աղոթքներով եւ աղաչանքներով ամեն ժամ աղոթեցեք հոգով, եւ այդ բանի մեջ հսկեցեք անխոնջ հարատեղությամբ, ինչպես ասեց 10 բացի 1 16-ի 10-ի բանկը ճիշտ է, սկսանք բարել 6-րդ գլխի մեջ պատերազմում եւ պարտվում են եւ հաղթում, չկա մեկը, որ ասի ես միշտ պատերազմում հաղթել եմ, Երանի ճակատամարտում պարտվենք, բայց պատերազմում հաղթենք, չէ՞, անդրադարձը գիտեք, չէ՞, ինչը ճակատամարտը մի օր է, պատերազմը երկար, մենք ավարայում թերևս պարտվեցինք, անշուշտ պարտվեցինք, հիմա Եղիշեն ասում է արոյական ու հոգևոր հաղթանակ տարան, բայց չէ, պարտվեցինք, ղեկավարությունը գնաց,
ասենք վասակի գործը կատարեց, չնայած վասակին եմ հետո սպանեց, արդեն, բայց ինչ որ է, բայց ամբողջ պատերազմը 30 տարի տևած, մենք հաղթեցինք։ Եվ այստեղ առաջին Թեսաղոնիկեցիս 5:19-ի մեջ Պողոս Առաքյալը շատ կարևոր բառ ասում, ասում է. «Հոգին մի հանգցրեք»։ Ուրեմն ես կարամ հոգին ունենամ, բայց կարամ հոգին հանգցնեմ։ Ինչպես? Ինչս էլ է, խոսենք, ինչս էլ է, հոգին մի հանգցրեք։ Խնդրեմ։ Ես հասկանում, որ ասկատում կարող ասխալ է, բայց իմ ենք ողջարությունից ելնելով եմ ասում, որ հոգին հանգցնելը, եթե իմ հոգևոր այդ բանը չգործացեմ, պարս, ասենք, աստուծաշունչ չկարտամ, չաղոթեմ, այսինքն չաղորդակցեմ աստծո հետ, եկեղեցի չգամ, խորհուրդներին չմասնակցեմ, ասենք աստիճանաբար, այդ ամեն ինչը ինձ հեռացնում աստծոց, իսկ աստծոց մեր հոգուց ինչքան հեռանում ես, այնքան քո մեջ ոնց որ հանգում է այդ ամեն ինչը, անհետանում է, սո հոգին հանգցնել տենց կարող հասկանալ։ Շատ լավ, ուրիշ միտք։ Զտումը աշխարհային կյանքին կապված լինի, զտումը չի ձեզ բանալու մարդկանց։ Այսինքն ընտրես մարմինը ոչ թե հոգի, Պողոս Առաքյալի բառը մոտավորապես։ Ուրիշ, խնդրեմ, Էլենա ձեր բարձրացեցիր։ Արում ես լավ չեմ տեսնում, գիտեմ արդեն լավ չեմ։ Ուրիշ պայքարի մեջ չունեմ։ Թերևս, որտեղ ուզենք չուզենք, գեշն է գալիս մեր դեմ պայքարի։ Մեր ներսից սկսած միջև դուրս։ Եվ հոգին հանգցնելը եւ վայ է դեմ համում եւ ոգորի, այնա որ մենք մեր ձեռքով լավագույնների ծրկում ենք։ Եվ նաեւ մեկ ուրիշտեղ Քրիստոս ասում է սերը, սերը կսառի։ Եվ շատերի սերը պիտի ասում է սառի։ Եվ սա ասում է Մատթեոսի ավետարանում կամ 23 կամ 24-րդ գլխի մեջ, ես նմանացնում եմ սրան, որ մենք այդ մեր ներքին կրակը, որ Սուրբ Հոգին, երբ որ մենք ստանում ենք, Հովհանես Մկրտիչը ինչ ասաց, կգա մեկը, որ ձեզ կմկրտի Սուրբ Հոգով եւ կրով կամ կրակով, այդ Սուրբ Հոգու ներկայությունը մեր մեջ, որ այս ամբողջ բարին է, մենք ինքներս ձերբազարկում ենք, տեղի ենք տալիս, թողնում ենք ու կամաց-կամաց մենք Հոգին, մենք մեզ մեջ հանգցնում ենք Հոգին, եւ այստեղ հետաքրքիր մի հատ բան կա, տղայի մեջ, որ անձնական կապում իրոք մենք շատերս թերևս ապրել ենք սա, դու շատ ջերմ ես մոտենում, բայց արդեն դիմացին է ջերմությունը բացարձակ չունի քո հանդեպ։ Եվ սա առաջինը կարա սիրո դրսևորումը լինի, որտեղ Սուրբ Հոգու մեծագույն պտուղը հենց ինքը սերը։ Եվ անկեղծ սերը, ոչ թե կրքերից պտտված սերը։ Եվ սա է, որ արդեն, եւ գիտեք, իրապես էլի մեր օրինակով էլ կարա լինի ընկեր, մանկության ընկեր, որ շատ դրական զգացմունքներ ունես, հիշում ես անցյալը, ինչ են կարևան, ու խոսում ես, մենք ես գնում ես ահավոր սառնություն, ջերմություն չկա ներսը, մեծ հիասթափություն ես ապրում, ասում ես, ինչ եղավ։ Ու վերջ, այդ մարդուն երևի էլ չես ուզի հանդիպես, որտեղ չես ուզի նորից հիասթափվես։ Նույնը Աստծո պարագայում է։ Աստված այդ հոգին որ տվել է, ուզում է այդ հոգով դու ապրես, որ այդ հոգուն ճանաչես։ Եթե դու սառում ես, հոգիդ ես հանգցնում, իսկ եթե հոգիդ հանգցնում ես, ուրեմն պատերազմում պարտվեցիր։ Պատերազմում պարտվեցիր, իսկ պատերազմում պարտվել նշանակում է ինչ, եւ ով որ մարդու որդու դեմ բան ասի, նրան պիտի ներվի, բայց ով որ Սուրբ Հոգուն հայոյի, նրան չպիտի ներվի։ Պատկերացեք, միակ տեղն է, որ Քրիստոս ասում է, այս բանը չի ներվել։ Եվ ահավոր բան ասա, եթե մենք մտածենք, որ մենք թերևս սրա մեջ ենք, պատկերացեք, որ մեզ չի ներվելու։ Սանից դաժան բան չկա կյանքում, բայց Սուրբ Հոգու դեմ հայոյանքն է։ Եվ ուսով եմ, որ հասկանում ենք, որ Սուրբ Հոգու դեմ հայոյանք չի նշանակում ուղղակի հայոյեն բառերով Սուրբ Հոգուն, որ մեզ չներվի։ Որտև հայությունը նախ եւ առաջ Քրիստոսի ասածով այն է, որ մենք մեր պահվածքով անգամ Աստուն հայոյանք կարող ենք բերել։ Այս չի ձեր Քրիստոսն, այս չի ձեր Տերը։ Եղել է, չէ՞։ Այս չի այդ քարոզիչը, որ դնում մինչեր ախոզում, նա ինչով է զբաղվում, բռնեցին անառակության մեջ։ Այս դեպքում ես հայոյում եմ իմ պահվածքով Աստծո։ Եվ եթե մենք քրիստոնյա ենք ու Աստծո ներկայությունը վայելում ենք, մենք իրավունք չունենք
այսպես դիմացան։ Նաև ասում Սուրբ Եղեցի անունը կո, այսինքն նկատի ունենք, որ Աստծո անունը Սուրբ է, որտեղ արդեն Սուրբ է, այսինքն մեր գործերով Սուրբ պայենք Աստծո անունը, որպեսզի ճայլը։ Մեկ մի գործից մտածեք։ Եղեշե վարդանդի։ Մոտեցում նա շուշտ եւ հետա, որ մենք մեր կյանքով պիտի Սուրբ պայենք, ասում է, որպեսզի տեսնելով ձեր գործերը փառավորեն ձեր Օրը, ով երկնքում է Մատթեոս 5-ի մեջ, ուրեմն սա շատ կարևոր է, եթե ուշադրություն, օքե, Հեռու վանեցեք ձեզնից հիմա հոգևոր հաղթանակ կարա, հոգևոր պարտությունը հոգին հագցնում ենք, հոգուն հայոյում ենք, հոգևոր հաղթանակ կա, որը որ մեր վերապոխումն է, Հեռու վանեցեք ձեզնից հին մարդուն, իր նախկին կենցաղով, այն որ ապաքանված է խաբեպատիր ցանկություններով, նորոգվեցեք ձեր մտքով ու հոգով ու հագեք նոր մարդը, որ ստեղծված է ըստ Աստծո արդարությամբ և ճշմարիտ սրբությամբ, ուստի դեն գցեցեք ստախոսությունը, յուրաքանչյուրը թող իր ընկերոջ չնասի ճշմարտությունը, որովհետև միմյանց անդամներ ենք, եթե զարկանաք հետ, մեղք մի գործեք, արեգակը ձեր բարկության վրա թող մայր չմտնի և սատանային տեղ մի տվեք, ով գողանում էր այլևս թող չգողանա, այլ մանավան թող աշխատի իր ձեռքերով բարիք արտադրել, որպեսի կարող լինի տալու նրան, ով կարիքի մեջ է, ոչ մի տգեղ խոսք ձեր վերանից թող չելնի, այլ միայն բարի խոսքը, որ շինի չէ և օգտակար, որպեսի շնորով լցվի նա, ով այն լսում է, և մի տրտմեցրեք Աստծո Սուրբ Հոգին, որով ընկվեցիք հրկության օրվա համար, ամեն դարմություն, բարկություն, զայրույթ, աղաղակ և հայհոյություն թող վերանա ձեզնից, իրենց չարության հանդերց, միմյանց հետ եղեք քաղցր, գթած, ներելով միմյանց, ինչպես որ Աստված ներեց մեզ, Քրիստոսով, հրաշալի բառեր են, չէ, կյանքի իմաստն է սրա մեջ, ով գողանում էր, թող չգողանա, ով սթնում էր, թող չսթի, ով հայում էր, թող չհայի, ներով եղեք, իրար հետ եղեք, միասին եղեք, սիրով եղեք, արդյոք մեզանից մեկը կա, որ իր կյանքում այս փոփոխությունները տեսել է, ասենք Մեսրոպիկը սուտ էր խոսում ու հիմա էլ չի խոսում, կամ գոնե փորձում է չխոսի, լավ, ասենք գիտակցում է, որ չխոսեմ, թեկուզ և իրեն կարող է գնացնի, այսինքն այս վերափոխումը մեր կյանքում կա, թե չկա, մեկը կարա կա, ու ասի մի հատ օրինակ, խնդրեմ, ես աշխատանքի բնույթով բավականին ոչ մեր հայկական բանով ասած, ոչ բայերը, իմ ձեռքն ամեն ինչ, խանութ էի գնում, այս բանը լավն է տան համար, դե ծաղակի գործիքներ բանը բերել էի տուն, ոտուր անցա Աստծուն, կամաց-կամաց էլ բերածը էլ էլ ախրի տարա հետ, մինչեն հիմա ագազ որ գտնում է բայես էլ եմ բերել, ինչ տղայիս համար խոսկի օրինակ թեստ էր մեզ տերպար, հեմեր հիմա տղայիս համար բերածներն էլ իրանից գախրի վերցրում, խոսկովանում է միրտի, եսին ինձ կողքից նայում եմ ուզգում եմ է, հոփոխություն է զգում, իրով շատ հետարքիր է, էլի կողքից, որ ինքդ քեզ նայում ես ինչ էր ու ինչ դարար, նույնիսկ մի հատ վածխոսը ասում ես Սատանան միշտ կա, բոլորս գիտեք, միշտ գայթակղում անձար քեզից մեկին մի բան ասում ես, ես կծում ես հոփոխություն, հոփոխություն։ Այս ու ինձ տվում է, բոլորնը այդ բանը ստվում է։ Շուշտ, ուրիշ ուղակերի օրինակ եմ, ուզում որ անձնական օրինակից լինի, էլ իմ էր, ով կուզի խոսի, նոր մարդիկ, խնդրեմ, մեկը կա, խնդրեմ։ Արդեն ասել եմ, Սրամազին կիսվել եմ, բայց իմ կոնտենս դժվարություն ունեի, երկար ժամանակ ասենք ինչ-որ թերություն ունեք, եկի, թերություն ասելով մեղ կորամթած գործում էի, ասենք չէի կարում ձեր պազատվեի, որտեղ երբ եմ ընտենց ուղակի պահի տակ էր ստացում էի, ակամայիս, ասենք
որ այո, այտենց հետո սկսեցի հայերին կարդալ, փոքր միած դիրք կար, ավելի շուտ Անտոն Անապատական, ընդհանուր երբ որ խոսում էր մարդ էակի մասին, հասկացա, որտեղ միշտ կենտրոնանում է այդ մի սխալի վրա, որ ձերբազատվեի դրանից, էլի մտածում եմ, որ միագուանը ինձ, որ ինձ խանգարում է, ասենք, Աստծո հետ մտերմանալու, էդ է, բայց հետո անդրադարձա, որ երբ որ կարդում էի հայրենին, հասկացա, որ այդ մի բանը չի, դրա հետ զուգահեռ ինձ նույն ամենամեծ ծանը մեղքը ոնց որ էդ է, էլի, բայց հետո հասկացա, որ ոչ միայն դա, այլ նաև ասենք առօրյայում մեկին ասենք հարց նայելը կամ մի բան մտածելը կամ սուտ խոսալը կամ ուղղակի ասենք զայրանալը կամ ասենք կնոջս նեղացնելը եւ այն, այդ ամեն ինչը հասկացա, որ բոլորը իրար հետ միասին է, որ ինձ հետ է պահում, մեղք հասկացությունն է, ոչ թե ինչ-որ կոնկրետ մի բան, չնայած այդ հերթով թվում է Պողոս Ավետարանը, այնպես ոնց որ սկսեցի ավելի ուշադիր լինել, ավելի զգոն լինել այդ ամեն ինչի նկատմամբ, ու այդ մի խնդիրն էլ հետը ոնց որ վերացավ էլ ինքը, սա։ Հետաքրքիր է, անց գիտեմ, ոմանք գիտեմ այստեղ ներկայացուցիչներից, որ ասում է, ես անցած տարի 148 հատ մեղք եմ գործել, հաշվել եմ, հիմա օրինակ է, ասենց թիվել եմ մի հատ, հիմա ինքը բանը, ինձ այդ մտերիմ անցա, և իրապես երկար ժամանակ է արդեն այս ընթացքի մեջ, սերտողության ընթացքի մեջ, ու ասենք ասում եմ, լավ էլի, ոնց հաշվեցիր, ասենք ես իմ մոտ չի ստացվում, ես հաշվեմ, թե ես ինչքան սխալ եմ գործել, ինչքան թերություն ունեմ, ու դրանք դնեմ հաշվեմ, ու ասենք բան անեմ, որովհետև ասենք իմ մոտ միշտ նարեկած ու կոնցեպտն է, որ եթե ավազի հատիկները նույնիսկ կարելի է հաշվել ու չափ տալ, իմ մեղքերը չափ չունեն, որտեղ ասում ավազի հատիկները իրանք իրանցից նոր հատիկ չեն ծնում, իսկ իմ մեղքերը մեկը մյուսից ծնվում ու ավելի են շատանում, միշտ այդ օրինակն է վերում, եթե մասը, ասում եմ, մի կշեռ վերեմ, մի նժարի մասիսը դնեմ, մյուսին իմ մեղքերը, չեմ կարծում, որ մասիսը կկարողանա իմ մեղքերը բարձրացնի, և սա հենց այդ ուղղափառ մտքի բանն է, որ այնքան շատ է, որ չի կարելի էլի ասել, էս մեկը արեց ու էս մեկը չարեցի, բայց դրան հակառակ չէ կարելի նույն արեկացու բառերով ասել, ուրեմն ես այնքան մեղավոր եմ ու Հուդայի օրինակը, ասենք ձերբերը սկսել դիպրեսիայի մեջ ընկնել, որ չի լինում, չի ստացվում, ուրեմն ես բան չեմ, արժանի չեմ, ուրեմն եւ այլ եւ այլ, ու կամաց կամաց խորացնել, խորացնել, ու էսի տանի ինչի անկման, վերջնական անկման, երբեք այդպես էլ պետք չի անել, այլ ամեն ինչ ասում է, շատ բալանսի մեջ կարելի է պահել, ու որպեսզի ես չասեմ իր ամենից, այլ ինքը ասի, ֆուն Գրիգորն Արագացու Մատյանը, խնդրեմ կարդացեք, եթե չէ մենք ունենք, Սերգեյը ունի գրաֆմատիկ, չունես գրաֆար ունես, որտեղ կարծում ամենակարևոր բանը այդ առաջի բանը, կարևորագույն self-awareness-ը, երբ որ մենք գիտակցում այդ պահին գիտը, պահի ժամանակ ես սկսում գիտակցել, թե ինչ ես անում, սկզբից գիտակցում ես հետո, հետո երբ որ սկսում ես պահի ժամանակ գիտակցել, անգնում ես, եթե ավելի այդ պահից մի ակնթարթ էլ առաջ գիտակցես, էլ չես անի, ուրեմն զայրույթի հետ կապված, emotion-ների հետ կապված, սենց մի հատ մոտեցում կա, որ հոգեբանները ամերիկայում են, այդ գիտակցելու վարժություններ մի շարք են, գիտակցելը ոնց ընդնի, ուրեմն իբերում հասցնում են այն կետին, որ մի վարկյան առաջ գիտակցես, թե ինչ ես անելու, ոնց որ ասենք զայրույթը կամ նեղվածությունը կամ ցանկացած էմոցիա, գիտակցես, որ մեջը կա ու ինչ լևելի վրա է, հենց որ գիտակցում ես, դրա հետևանքով արվող քայլերը էլ չես անում, նույնը ստեղ է, երբ որ գիտակցում ես, որ մեղք ես գործում, ինչ ես անում, կամ ինչ ես անելու, կամ ինչ է լինելու, կկանգնես, և մեկ-մեկ իմոն ստացումա, որտեղ մեկ-մեկ շախմատիստի նման մի քանի քայլ հետո ես սկսում նայել, սրանից հետո ես մեկը սարսրում ու բանասանում այսօր հասա, մտքերը մեկ-մեկ շատ հեռու դառնում, ամեն ինչը ուր լուսին եւ այլն, մանը դոմստիկնա ճարտեն սպանում, ոչինչ ասում ես սպանում, ինքդ մեջ կարաս շատ է կոտորես, վերջի երկու բան ունեմ, այսօր պիտի ինձ ասես, որ ինը անցել են գիտեն, ով որ այս ջրից խմի նորից կծառավի, բայց ով որ խմի այն ջրից, որ ես եմ տալու նրան, Հավիտյան չպիտի ծառավի,
ինչ-որ փոքին ջուրն է իջել ցույց տալիս, իսկ այն ջուրը, որ ես նրան տալու եմ, նրա մեջ կլինի բխող ջրի աղբյուր հավիտենական կյանքի համար։ Կինը ասաց նրան. Սա սամարացի կնոջ խոսակցությունը Քրիստոսի հետ. Տեր, տուր ինձ այս ջուրը, կամ այդ ջուրը, որպեսզի չծարավեմ եւ այստեղ չգամ ջուր խմել, ջուր հանելու։ Տեր, մեկ ուրեմն ջրկորի մոտ է կինը, եկել է ջուր վերցնի, Քրիստոս ասում է այս ջուր տու, ասում է, բայց դու հրեա ես, ինչպես ես ինձ ջուր ուզում, ծանրացուց, ասում է, եթե իմանար ով է քեզ ջուր ուզում, թերևս դու իրեն խնդրի եւ ինքդ քեզ կենդանի ջրի աղբյուր տար, եւ սա է, որ երբեք չէի ծարավի, եւ կինը փաստորեն չի հասկանում ինչի մասին է խոսքը, ասում է, տեր, այդ ջուրը տուր, որ ես այստեղ չգամ ջուր խմեմ, բայց Քրիստոս լրիվ ուրիշ ջրի մասին է խոսում, Սուրբ Հոգու մասին է խոսում, որի վկայությունը հետևյալն է. Եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա եւ խմի, ով ինձ հավատում է, ինչպես գիրքն է ասում, նրա ներսից կենդանի ջրերի գետեր պիտի բխեն, նա այս ասում էր Հոգու մասին, որին ընդունելու էին իրեն հավատացողները, Հոգու մասին էր ասում, քանի որ Հոգին դեռևս չկար, որովհետեւ Հիսուս դեռ պարապորված չէր, ուրեմն ինչի սա վերեցի սնվել եւ սնել գաղափարը տամ, մենք երբ որ սնվում ենք, բավարար չի, պիտի մեր միջից կենդանի ջրի աղբյուրներ բխեն։ Եվ սա նշանակում է, որ եթե ես տանում եմ Քրիստոսից, ես պիտի տամ։ Եվ ուշադրություն դարձեք, գետակ չի ասեմ, վտակ չի, աղբյուրը, այսինքն եւ աղբյուրները հոգնակի է, ցույց է տալի, որ մի քանիսին դու ինքդ պիտի ջուր մատակարարես։ Դու ինքդ պիտի այդ Սուրբ Հոգու ներկայությունը նախքում մեջ լինի եւ դու պիտի տաս։ Ուրեմն մենք այստեղ մենակ մեզ ուրի գաղափարը չի, կգա, պիտի գա պահ, որ մենք էլ տանք։ Տահեկանի օրինակ։ Ինչպես? Տահեկանի օրինակ, որ ամեն մեկ տահեկան է։ Այո, այդ շնորհն է, բայց նույնիսկ եթե շնորհներն են իրենց հերթին, որ անշուշտ էլի Սուրբ Հոգու շնորհներն են խորհրդանշում, համենայն դեպս ուզում եմ այստեղ մենք տեսնենք, որ նույնիսկ եթե այնտեղ ասենք 5-ը 5-ի վրա 5 բերվեց, չէ՞, կամ 2-ը 2-ի վրա 2, այստեղ պարադանին է, որ վտակ է գալիս, իսկ աղբյուրը երբեք չի դադարում։ Եվ հիշեն, հետաքրքիր միտք ունի աղբյուրի մասին, ասում աղբյուրը երբեք չի վերջանում։ Ամեն անգամ, երբ որ խմում եմ, նույն ջուրը չեմ խմում, եւ ամեն անգամ նույն համը չի գալի այդ աղբյուրից։ Նույն ասում Աստված է, երբեք Աստված վերջ չունի, ամեն անգամ, որ խմում եմ, նույնը չի, այսինքն նոր բան եմ ստանում Աստծուց, եւ ամեն անգամ տարբեր համ է ջրից։ Եվ ինչքան էլ ասում շատ մարդ բերեմ, ու այդ շատ մարդիկ էլ խմեն են ջրից, մեկ աղբյուրը չի դադարելու։ Եվ սա է այս մոտեցումը, դրա համար Քրիստոս աղբյուրի օրինակն է տալիս, որ Սուրբ Հոգին աղբյուրն է, որ դուք ստանում եք, դուք պիտի բաշխեք, եւ անթիվ անգամ շատ պիտի տաք։ Եվ եթե այսպես չի, ուրեմն մենք թերացել ենք ամենակարևոր բանը, մենք թերացել ենք մեր քրիստոնեական պարտականության մեջ, ու Հոգե գալուստով այսօր պիտի վերջացնեմ, Հոգե գալուստ։ Մերևը նստած են, Քրիստոս խոստացավ Մխիթարի չգա, մենք արդացինք Հովհանես 15-ում, Հովհանես 14-ում էլ այդ մասին խոսում, Հովհանես 16-ում էլ այդ մասին խոսում, որ պիտի ուղարկեմ, եւ հանկարծ եկավ, կրակե լեզուներով գիտենք այստեղ նկարի մեջ կա, իջավ եւ մարդիկ սկսեցին լեզուներով խոսել եւ ներկաները զարմացան։ Ինչն էր հոգեգալուստը բազմաթիվ իմաստներ ունի։ Ամենակարևոր իմաստը, որտեղ վերջն է, ուզում եմ, եւ սա շատ կարևոր, ուզում եմ սրանով փակեմ, հոգեգալուստը ինչ իմաստ ունի։ Թերևս մեկը աս եւ այնքան շնորհակալ կլինեմ։ Ինչի խորհրդանշը, խնդրեմ, Քրիստոսին եւ պատրաստվում են գնան առանձնելու, այսինքն մինչեւ որ Քրիստոս իրանց հետ է աշխարհում է, այն չի գիտեն Քրիստոսին, դրա համար բախ մեն եւ փախան, որ Քրիստոս մատնեց։ Իսկ երբ որ հոգին եկավ, արդեն նա ճանաչեցին Քրիստոսին, որովհետեւ ինքան Մխիթարի չգիտե եւ ճանաչեք ճշմարտությունը, ճանաչեք Աստծո մասին։ Եվ հետո որ հետ ինձ բնակվեց ինձ մեջ, արդեն պատրաստ էին նահատակվել ինձ Քրիստոս։ Օքեյ, լավ, ուրեմն շատ լավ, ուրիշ կարծիք կա, խնդրեմ ելնի։ Ես ասում հոգեգալուստը նշանակում է մարդ եւ Աստծո հաշվելու մարմնացում։ Օքեյ, հասնել արդեն իրականացավ։ Վերջնել հետո կոկորը խնդրել մկրտություն։ Օքեյ, ուրիշ կոկոր երեքանց մեկ հաստատության տարանջեն համար։ Օքեյ, լրում է ամբողջացնում։ Բոլորը դեռ ճիշտ է, անկեղծ ասեմ, այստեղ սխալ բան չկա, բայց մի բառ եմ խնդրում, որ ցանով փակեն։ Հաշտություն։ Այո, բայց ինչ խորհրդանիշ ունի եկեղեցի
առաջինը եկեղեցու հիմնում, իսկ եկեղեցին չենք հասկանում, ավելին Քրիստոսին ներկայաց միասնություն չէ, մեկ մարմին ենք, ուրեմն Սուրբ Հոգու գալուստով եկեղեցին հիմնվեց, եկեղեցու հիմնումով մենք բոլորս դարձանք մեկ Քրիստոսով, եւ այս միությունով եմ ուզում այսօր փակեմ, ուզում եմ այս համարը կարդամ, որ ինչպես մեկ է մարմինը եւ ունի բազում անդամներ, եւ մարմնի այդ բազում անդամները բոլորը մեկ մարմին են, այնպես էլ Քրիստոս, քանզի մեկ հոգով մեկ մարմնին լինելու համար մկրտվեցինք, մենք ամենքս, թե հրեաներ, թե հեթանոսներ, թե ծառաներ, թե ազատներ, եւ բոլորս էլ այդ մեկ հոգին խմեցինք, ուրեմն հոգե գալուստով է, որ մենք պայմանավորվում ենք պետությունը, որովհետեւ բոլորս ասում ենք մեկ հոգի ունենք, եւ բոլորս մեկ մարմնի մեջ ենք, ու պատկերացրեք ինչա դուրս գալիս, որ ես ծնվեցի, բացեցի աչքերս, որոշ ճանաչեցի, որոշ ճանաչելով հետո ճշմարտությունը ճանաչեցի, ճշմարտությունից հետո գնացի ու փորձվեցի, փորձությունից հետո եթե հաղթեցի, շնորները ձեռք բերեցի, այս ամբողջը վեր բան եմ անում, չէ՞, հետո ինչ ա լինում իմ մեջ, երբ որ այս շնորները վերցում եմ եւ պատերազմում հաղթական եմ դուրս գալիս, սկսում եմ բաշխել, եւ բաշխելուց հետո հանկարծ խումբ եմ կուտակում եւ դառնում եմ մեկ եկեղեցու, հանկարծ հասկանում եմ, որ ես միակը չեմ աշխարհում, որ ես ունեմ քույր, ունեմ եղբայր, եւ ես բոլորը, եթե մեկ արում չեն անգամ, մեկ հոգի են ու մեկ միտք, երբ որ պիտի ասի, ու հասկանում եմ, որ ես իմ ամբողջ նպատակը ի՞նչ է, որ ես ծնվեի, մեծանայի, հասնեի միտեղ, եւ հասկանայի, որ իմ նման մեկն էլ ա ծնվել, մեծացել, հասել, ու միավորվեի, ու երրորդն էլ գար, չորրորդն էլ գար, հինգն էլ գար, վեցը գար, ու մենք դառնայինք ընտանիք, այդ խոսքով եկեղեցի, որ այսօր կարծում եմ, որ այդպես եղել ա, որ մենք այսօր այստեղ նստած ենք, բոլորս որոշակի աջ ունենալով հանդերձ այսօր այստեղ ենք, եւ եթե իրապես մենք կարողանանք մեր հոգու, մտքի միություն պահենք, մեկություն, մեկի գաղափար, մենք իրապես կլինենք Սուրբ Հոգու տաճարներ, եւ իրապես կկոչվենք եկեղեցի, այլապես մենք կարանք բարձանք եկեղեցի, կարանք պատարագի մասնակցենք, բայց մեկ չլինենք, եւ շատ հաճախ ցավոք այդպես ա լինում, այդ դեպքում չգիտեմ, ես չեմ ուզում մեղադրել, բայց ինչքանով ենք եկեղեցի, սա շատ մեծ հարց ա, եկեղեցին գործքի մեջ, գործքի 2, գործքի 4, մեկ մարմինը, մեկ միտք, մեկ հոգի, եւ սա էլ արդեն առաջի կողմից 12-12-ն է, այս մեկությունն ենք ուզում այստեղ ստեղծել, այս միակությունն ա մեզ պետք, որ մեկը բոլորի համար, բոլորը մեկի համար, այս գաղափարը, որ շատ գեղեցիկ կարգախոս ա եւ միշտ հնչել ա, իրականում միայն ու միայն գործնական ա դառնում եկեղեցու մեջ, որովհետեւ եթե քաղաքականության մեջ ես փորձում անես, չի ստացվում, ամեն մարդ մեկ է տեսնում ես տակից իրեն նա փորձում, եթե փորձում ես ասենք բիզնեսի մեջ, մեկ ա տեսնում ես 3 գլուխ կա, 3 հատ բան, մեկը տեսար, մեկը մյուսին քաշեց, ամեն տեղ փորձում ենք միասնական լինել, մեկ լինել, չի ստացվում, ես երբեք չեմ տեսել այդ իրական մոդելը, միայն ու միայն եկեղեցում ա, այն էլ միայն ու միայն ճշմարիտ Սուրբ Հոգու ներկայության դեպքում, որովհետև այս դեպքում ա, որ բոլորս մեկ հոգին ենք ունենում, եւ բոլորիս նպատակը այս հոգու շնորները կիրառելն ա, ու բոլորս միասնական պայքար մղելը, խնդրեմ։ Բանը ուզում եմ իմանալ, այդ Christian Church Unity հասկացողությունը, ուրեմն as one body of Christ, չի լինելու։ Ապեր, Քրիստոսի ամբողջ նպատակն է եղել սա, է, որտեղ Քրիստոս անցյալով չի, եւ մենք միշտ ասում ենք, որ նախ Եփեսացի 4:17, Քրիստոս միշտ մեկություն ստեղծեց, առաքյալները մեկություն քարոզեցին, եկեղեցու հայրերը մեկություն քարոզեցին, մենք այդ մեկությունը փորձում ենք պահել։ Հիմա, եթե եկեղեցին բաժանվեց, 40 ու ավել հազարների եկեղեցի կա, որովհետև ինչքան որ ես կարամ ասեմ եկեղեցի եմ, նույն էլ մեկը կարա կոչ իրան, որ ասենք կենդանի ջրերի եկեղեցի, Սան Ֆերնանդո եւ բան, Խաչմերուկ, ինչ անունը, չորա, մեծ օբյեկտի որ կարում են դպրոց, միշտ այդտեղ կա, կենդանի ջրերի եկեղեցի, նկատին է սա, Հովանես 4, Հովանես 7, ինքը նույն վավերականությունը կարա ունենա, բայց այստեղ հենց այդ Սուրբ Հոգու անկեղծության գաղափարն ա, որ մենք փորձենք իմի գանք եւ մեկը ստեղծենք, ասեմ ձեզ, մեզանից յուրաքանչյուրն էլ այստեղ կարա իր իմացած հավատք ունենա, եւ շատ հաճախ մեր ունացածը տարբերվելու ա ձերից,
Մեր նպատակը հենց ստեղից սկսելն է, որ մենք ասենք 20-30 հոգու մեջ մեկ լինենք։ Եվ այդ 20-30 հոգին Աստված միշտ ծերունացանի առակը կա, ու բացի դրանից մեկի դիմաց 30-60-100-ը կա, ծաղկեցնում է, մեծացնում է, 30-ը կարա դառնա 3000, 3000-ը 3 միլիոն։ Եվ այդպես եղավ եկեղեցու պարագային, 12-ը դարձրեցին ամբողջ մի աշխարհ, մեկությունը պահելով։ Եվ նորից եմ ասում, եթե ունենք ճշմարտություն, եթե հավատում ենք Քրիստոսի մեկության, պիտի մենք նախ ճշմարտությունը ճանաչենք, պիտի փորձենք մեկ լինել, պիտի փորձենք անկեղծ լինել ու պիտի փորձենք քարոզել։ Քարոզել մեր ճշմարտությունը։ Հիմա մենք երեքն էլ չունենք։ Նախ մենք շատ մեր ճշմարտությունը չգիտենք։ Առաջինը մեր գրքերը, մեր ժառանգությունից տեղյակ չենք, բացարձակ։ Առաջինը սա։ Երկրորդը, քանի որ սա չունենք, մենք միասնական չենք, հայերի մասին է խոսքը, մենք միասնական չենք։ Մենակ Հայաստանում 60-քանյակ, ինչքան գիտեմ, ասենք քաղաքական ծուսակցություն կա, անգամ եկեղեցին է բաժանված։ Ուրեմն մենք միասնական չենք, եւ երրորդը, մենք չենք քարոզում։ Եվ այս երեք հիմնական դրույթներն է, բայց եկեղեցին եղել է հայ ազգը։ Եվ ուզում եմ ասեմ, սա բացառություն է վերջին 1-200 տարի։ Հայաստանը մեծ պատմություն ունի քրիստոնեական, ամենահին պատմությունը։ Հայաստանը իրապես գոնե եղել է միասնական հիմնական դրույթների մեջ, հիմնական դրույթների մեջ։ Եվ եղել է իրոք Քրիստոսի քարոզիչը։ Ճիշտ է, կոմունիստական պատմության դեպքերը, որ բացի ենք մենք ամենաանառակն էինք, վատն էինք, դավաճաններն էինք, հայրը այնքան դավաճան ունեին, որ էլ դուսուս, բայց որ բացում ես հենց ինքը պատմիչին, որ այսօր կոմունիստը օգտվել էր, տենց վատ չես տեսնում։ Եվ այստեղ հասկանում ես, որ նաև կոմունիզմ աջենդա ուներ, որ փոքրիկ ազգերին միշտ ցածր պահեն, որտեղ մեծ ռուս ազգը ինքն էր, որ ամենակարևորն էր, ինքն էր, որ ուներ Պետրոս Մեծեր, ինքն էր, որ ասենք կայսրություն էր։ Դրա համար նորից խնդրեմ, մենք մեր մեծերին կարդանք, մենք լիքը աղբյուր ունենք, և այսօր ունենք, մենք մեր գրադարան ունենք, խնդրեմ, մոտեցեք, ճանաչենք, միչև այդ երեքը չունենանք, միչև չճանաչենք, միչև չմիանանք ճանաչողության հիման վրա ու սիրո հիման վրա, և միչև չքարոզենք, միության մասին խոսք լինել չի կարող։ Սուրբ Հոգու շոշափելի ներկայությունը մենք մեր անձերի մեջ դերևս տեսնում ենք, ինչպես որ ասվեց, բայց մեր հավաքականության մեջ պիտի տեսնենք, երբ որ իրապես հայ եկեղեցին սկսի այդ Սուրբ Հոգու ներկայությունը ոչ թե իբրև մեկ անձ, այլ հավաքականություն ցույց տա։ Ու կարծիքով շատ հեռու չի դրանից, եթե մենք անկեղծորեն մոտենանք։ Ես չեմ ուզում ձեր ժամը